Տավուշի մարզում այս տարի պակասել է 420 շրջանավարտ։ Սա ինչի մասին է խոսում։ Սա խայտառակ աղետ է եւ առանց ամաչելու, առանց վատ զգալու գնացել են Տավուշում կրթելու ու մի հատ էլ ասում են, որ գիտեք, այ այս գյուղի դպրոցը փակվելու է։ Ասեմ, որ մինչև տարեվերջ 100 դպրոց փակվելու է։ Սա աղետ է մեր երկրում, ինչ է նշանակում 21-րդ դարում դպրոցներ փակել։ Գյուղը պահողը այսօր դպրոցն է։ Եթե գյուղում դուք դպրոց եք փակում, դուք այսպես արհեստականորեն դատարկում եք գյուղը։ Ասում է կփակենք գյուղի այդ դպրոցը, իրեն հարցնում են Տավուշի մարզում, գնացել էին կրթելու տեր և տիկիները, գնացել էին կրթելու, տեսնեին, որ գյուղում նաև